Որ տարիներ շարունակ այդ ռեֆորմների արդյունքում մենք շատ քիչ տեղ աշխարհում ենք քաղաքական համակարգում։ Հիմա այս կան բաներ, հասարակապես ասենք դպրոցների բլոկի վրա, մկու քոլեջիումների բլոկի վրա եւ վարչագույն ուսումնական մարքեթինգի մասով, դու կտեսնեք, որ երաշխարհները շատ քիչ են, եւ հետեւաբար այստեղ ավելի շատ գնալու է աշխատակազմի կրճատման։ Ուրեմն դպրոցներում մենք տեղյակ ենք, որ շատ մարսպետների եւ մարսպետարանների ազդեցության պատճառով եւ ճնշումների պատճառով ուղղացված են ապարատները համակներում գործող դպրոցներում, հատկապես որ համակներն են ենթարկվում դպրոցները եւ ավելորդ կադրեր, ավելորդ շտատներ, կոռուպցիա ռիսկեր, ուսուցիչներ կամ տնօրեններ նշանակելու բավականին առկա է խնդիրը դպրոցների մակարդակում։ Ինչ վերաբերում է քոլեջներին, ապա դեռ մի տարի առաջ նախորդ ես հանդիպման ժամանակ ներկայացրել խոսակցություն ունեցանք, թե ինչու պետք է ցելեկային ժամերին պահակներ լինել, հատկապես նաև յուղական համակների որոշելու կամ ուսումնարաններում կամ դպրոցներում, որոնք որ այդքան արժեքում են չկա եւ փոխճացված են, եթե հաշվենք, որ մոտ 1200 դպրոցի հաշվարկով 2 կոտի կրճատվի, ուղի 3 միլիարդ դրամ էկոնոմիան, որը որ սկզբունքորեն տեղավորվում է բյուջեի մեջ։ Բացի այդ, իրականորեն նվազում է նաև ավելորդ այդ թվականակը, որը գոյություն ունի եւ անհրաժեշտությունը դրա չկա։ Մյուս կողմից շատ կարևոր ուսուցիչների թվականակները ավելացվում են եւ նաեւ կոլեջներում կա որոշակի տենդենսը ավելորդ մասնագիտություններ պահելու վրա, պահել հասարակությունը եւ այլն, այստեղ պիտի օպտիմալացումներ դրա։ Այսինքն, եթե պետական բյուջեն նվազել է, կոլեջները ոչ թե պետք է իրենց գոյությունը պահելու կոմերցիոն հետաքրքրությունները զարգացնեն, որը ցավոք սրտարկա է, այսինքն մոդայի կանոններով մասնագիտություն պահել, որը ասում են, դեսրա շնորհիվ է, որ գոնե ուսանողներին գալիս, բայց այդ ուսանողները ավարտում են ոչ մեկի հարկավոր չեն, կոպիտ եմ ասում, աշխատատուն նրա պահանջարկը չկա։ Եվ ստացվում է, որ պաշտպանական ավուզի, չգիտեմ, իրավաբան եւ այլ այդպես հնչող անուններով տնտեսակ է, որը որ պկու համակարգում հնարավոր չի, կարթել այդպիսի կադրեր, իրականում այդ անունները պահելով փորձում են ներգրավել ուսանողները իրենց գոյությունը պահելով։ Այսինքն, քոլեջները փոխանակ գնան օպտիմալացման եւ մկու համակարգը եւ աշխատաշուկայի ներդաշնակ գործեն ավելորդ մասնագիտություններ հանել, աշխատաշուկայի պահանջները գնահատելով իրենց կարիերայի կամ իրենց մարքեթինգային ուղղակի գործառույթները ուժեղացնելով նոր մասնագիտություններ զարգացնեն եւ նախատեսեն, թե որն է պետք աշխատաշուկային, իրենք հակառակը կոմերցիոն հետաքրքրություն են հետապնդում, որը որ հարիր չէ կրթական համակարգ։ Նույն խնդիրը կա ուղերում, տեսեք, ուղերը մի մասովորում է 93,000 մարդ, ես հաշվարկել եմ 93,000 ուսանողը 4 տարվա ընթացքում սովորելուց մոտավորապես 200 միլիոն դոլար փող է մտնում կրթական համակարգ ընտանիքներից։ Այսինքն ընտանիքները 4 տարվա ընթացքում 200 միլիոն դոլար կորցնում են իրենց երեխաների ֆինանսական, որի դեպքում ասեն դες, որ 80% այդ մասնագիտությունների եւ կրթության շուկային դեր չէ։ Այսինքն դրանք օժիտի դիպլոմներ են, պրիմիտիվ լեզու եթե ասեմ, կամ էլ պարզապես դիպլոմներ, որոնք առանձնապես հանդերձ չունեն աշխատաշուկայում։ Դրանք ավելորդ տնտեսագետներ են, մեծ թվով մանկավարժներ են, մեծ թվով հոգեբաններ են, մեծ թվով բանասերներ են, մեծ թվով պատմաբաններ են, մեծ թվով մարքեթինգի մասնագետներ են, իբրև, բայց նրանք գործնական գիտելիքը ոչ թե